Այսօր Հայաստանի ռազմաօդյունաբերությունը թողարկում է բազմապիսի ռազմական տեխնիկա՝ տարբեր դրամաչափի հրաձգային զենքեր, զինամթերք, լազերային սարքեր, այլ ռազմական տեխնիկա։ Ապրիլյան քարորյա պատերազմից հետո նոր թափ ստացավ ռադիոտեղորոշիչ կայանների, ջերմատեսիլ և գիշերային տեսանելիության սարքերի արտադրությունը։ Քարորյայից հետո ստեղծված ընկերություններից է UAV Lab-ը։ Կարճ ժամանակում ստեղծվեց առաջին նմուշը, անվանվեց բզեզ ու բանակի հետ սկսվեցին պարբերական փորձարկումները, որոնք շարունակվում են արդեն 2 տարի։ Սա հայկական առաջի հարվածային ԱԹՍ-ն է, որը կրկին անցել է ամբողջ փորձարկումների փուլը պետական եւ շատ շուտով պետք է որ հայտնվի արդեն բանակում։ Այսօր ընկերությունը սերտ համագործակցում է Պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի հետ։ Քննարկումներ, փորձարկումներ, լրամշակումներ, որոնց արդյունքում տարբեր տակտիկա-տեխնիկական տվյալներով անօթաչու թռչող սարքերի արդեն 5 մոդել է ստեղծվել։ Բացի դա, կոմպոնենտային բազա են կառուցվում ՍԱԹՍ-ների համար, դա մեկնարկային սարքերն է, տեսախցիկի կայունացման համակարգերն է, ծրագրային ապահովումն է։ Հատուկ ուշադրություն է դարձվում հեռակառավարվող և ավտոմատացված համակարգերին։ Ակտիվ աշխատանքներ են տարվում տարբեր նշանակության անօթաչու թռչող սարքերի ստեղծման ուղղությամբ։ Տվյալ ԱԹՍ-ն հետախուզական դասի ԱԹՍ է, UL-300-ն է, որը ամբողջությամբ պատրաստվել է մեր ընկերության կողմից, անցել է բոլոր կորցարկումները, պետական, հիմա լրամշակման փուլում է և արդեն նոր լրամշակված տարբերակով ամենայն հավանականությամբ կդառնա սերիական արտադրություն։ Սա UL-350-ն է, մի փոքր ավելի մեծ թևերի բացվածքով, մոտավորապես 4-4.5 ժամ տրիճկային պաշար ունի և ավելի հեռահար աշխատանքի համար մինչև 80 կիլոմետր շարավիղով աշխատելու համար է նախատեսված։ Իդեպ ընկերությունում ծառայում են Պաշտպանության նախարարության տեխնոլոգիական վաշտի զինվորները։ Վաշտը հնարավորություն է տալիս ժամկետային զինծառայողներին իրենց նեղ մասնագիտական ունակությունները կիրառել սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման նոր նախագծերի մշակման գործում։ Այսօր Պաշտպանական գերատեսչության հետ համագործակցող գիտահետազոտական ընկերությունում բարդու պատասխանատու աշխատանքով է զբաղված Վարդան Ալոյանը։ Ծրագրեր գրել, ստուգել, փորձարկել, շտկել սխալներն ու համակարգը բերել կատարյալ վիճակի։ Սա է նրա տեխնոլոգիական վաշտի զինծառայողի խնդիրը։ Զբաղվում են տարբեր պրոյեկտներով, որոնցից մեկն է բզեզ անօթաչու թռչող սարքի ծրագրային ապահովումը, ցամաքային կայանի ծրագրավորումը, ground station-ի, ու ներդրված են նրա մեջ մի շարք ալգորիթմներ, որոնք թույլ են տալիս հեշտությամբ կառավարել անօթաչու թռչող սարքը։ Անօթաչու թռչող սարքերն ամբողջությամբ ստեղծվում են այստեղ։ Բոլոր մասնիկները, արտաքին տեսքը, ծրագրային ապահովումը կատարվում է տեղում։ Անգամ հատուկ նրանց համար պայուսակ նկարվում այստեղ։ Ինչպես նշեց UAV Lab ընկերության տնօրեն Արմեն Վարդանյանը, արտադրանքի տեսակներից մի քանիսն արդեն պատրաստվում են զորային փորձարկման, ինչից հետո կսկսեն սերիական արտադրությունը։ Այդ ինքնաթիռները ԱԹՍ-ները անցել են բոլոր տիպի փորձարկումները, թե կլիմատիկ, թե թռչկային և թե պետական փորձարկումները, արդեն դա փուլ է, որը պետք է անցնել զորային փորձարկումներ եւ այլն, որ դրանից հետո արդեն գնա սերիական խոսքը սերիական արտադրության մասին։ Կան տենց 2-3 տեսակ ունենք, որոնք արդեն ինտենսիվ այդ փուլերի մեջ են։